Այո, տրամադրվել է պետք շատ վճռական պահը։ Երկրորդ ծախողումը չի կարելի թույլ տալ ուղակի։ Շարունակել։ Ու պահել, պահել Տիգրան, ապրեց, Սեկրտին առաջատար է։ Բայց հիմա 200 կիլոգրամը շատ լավ է, Սյաուջին լուն 208 կիլոգրամ պատվիրեց, 208 կիլոգրամ, բարեկամներ, պետք է հեշտեք անգնում։ Tigran Martirosyan naskari champion e kiramarum en balori Tigran Martirosyan ayastan champion champion Tigran Martirosyan naskari champion e mienna edere grande dirima fideli pare kamnes tora Բոլորի շնորհավորում եմ, Հայաստանը աշխարհի չեմպիոն ունի, Հայաստանը աշխարհի չեմպիոն ունի, մի քիչ հետո մենք կզրուցենք Տիգրան Մարտիրոսյանի հետ, մարդ ու պատիվ կեզ այդ ուսակամար, կեցես, ինձեդային են շատ շնորհավորում, մորս Տիգրան եմ արտասվում է, արտասվում է արդյունքների չապ, երկրպագուները բոլորը հիմա իրար են շնորհավորում, Հավորում նրա պարը մեծ-մեծ առում, բոլոր մարդիշներին, բոլորին, մեր երկրին, մեր ազգին, մեր երագույնն է բարձրանալու Անտալիայում հիմա հանչելու է Հայաստանի։ Մի ազգային օրներքը, հիմա մեր երագույնն է բարձրանալու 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 բարձրանալ